Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Մենք տեղեկ ենք, որ ներսում նախարարության ներկայացուցիչներ Սարգիս Հարությանը վերջորդվեց բոլորին սորերին հուզող պատասխանը, կոնսերվատորիայի ճակատագիրը ինչ է լինելու, արդյոք միավորվելու է, ինչ ձևաչափով, ինչ ընթացք է։ Դե վերջնական պատասխան իհարկե չստացանք, որովհետև կարծում եմ, որ նախարարության ներկայացուցիչը չէր սպասում այսպիսի հախուռն ելույթների և այսպիսի դիրքորոշման, ինչ որ ունեին դասախոսները և ուսանողները, շատ հաճելի էր և ուրախալի էր փաստը տեսնել, որ երիտասարդները հատկապես կանգնած են ամուր իրենց ոտքերի վրա և իրենց սկզբունքների հավատարին, դա շատ կարևոր է, որովհետև իսկապես դա չգիտեմ ում մտքով է անցել, տեղափոխել կոնսերվատորիան, ինչ-որ ակադեմիական քաղաք, սա մեր հիշողությունն է, որը չեն կարող ջնջել, այստեղ այնպիսի մարդիկ են մտել և դուրս եկել այս շենք և ընդհանրապես հարկավոր է հասկանալ այս շենքի իմաստը, նշանակությունը և այդպես գրչի մի հարվածով, գիտեք, տեղափոխել ուրիշ քաղաք, ինչ-որ բաներ են խոսում, աշխատավարձներ կբարձրանան, ուսմանվարձերը կկավելանան, ուսանողների քանակը կկավելանա, սրանք բոլորը իհարկե շատ անհեթեթ պատճառաբանություններ են, ես կարծում եմ, որ կմնա ուսանողությունը և դասախոսները իրենց համոզմանը և այդ ովքեր, որ որոշել են այդպես ամեն ինչը լցնել մի կացայի մեջ, բոլոր տեսակի բուհերը, բարձրագույն ուսումնական հաստատությունները, նաև այդ թվում նաև կոնսերվատորիան, թերևս իրենք կարողանան մտածել իրենց ծրագրերի և հաջորդականության մասին։ Կարծում եմ, որ սա այս բանին Հասան Ձերանունով Հասմիկ Պապյան։